Հակառակորդն առաջին անգամ հրասայլից արկակոցմանը ենթարկել պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերը։ Իրադրությունն առաջնագծում շարունակում է լարված մնալ։ 97 կողմ 12 դեմ 3 ձեռնպահ 2016 թվականի պետական բյուջեի մասին նախագիծն ընդունված է։ Բյուջետային վերլուծություն 2016 թվականին Գյումրու բյուջեն կկազմի 3 միլիարդ 95 միլիոն ՀՀ դրամ։ Տեսչական ստուգումն առանց ստուգաթերթի օրենքի սահմանից դուրս է, մասնագիտական գիտելիքների տրամադրում գործարարներին։ Հետևեք գազօգտագործման կանոններին, AG Service Շիրակի գազասպարման համակարգերի տեխնիկական սպասարկման ծառայության աշխատակիցների հորդորը։ $900 և ևս 1 անոթևան բնակարան կունենա, 1 բացիկ, 1 բնակարան, 3 ծրագիրը մոտենում է ավարտին։ Օրվա նորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի իսպանության մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովի դատավարության օրը հայտնի է, նիստը կլինի արտագնա, այն անցկացվելու է ռուսական 102 ռազմաբազայում դեկտեմբերի 18-ին ժամը 12-ին։ Այսօր լրատվականին փոխանցել է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ Գագիկ Հովանիսյանը։ Իրադրությունն առաջնագծում, այն շարունակում է մնալ լարված։ Հակառակորդն առաջին անգամ հրասայլից արկակոցմանը ենթարկել պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերը։ Ընդհանուր առմամբ դեկտեմբերի 8-ին և լույս 9-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 180 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապանների ուղղությամբ արձակվել է շուրջ 1500 կրակոց։ Հակառակորդը կիրառել է նաև TR-107 տիպի զենիթահրթիռային կայանք։ Հակառակորդի կողմից խոշոր տրամաչափի դիպուկահար հրացանից արձակված կրակոցից դեկտեմբերի 8-ին ժամը 21:10-ի սահմաններում Պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի մարտական հենակետում մահացու հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի պայմանագրային զինծառայող 1991 թվականին ծնված Գարի Գուրգենի Ավանեսյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանրվիշտը և իր զորակցությունը հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հակառակորդի ապակայունացնող գործողություններն անպատիժ չեն մնալու և ստեղծված իրադրության հետևանքները լինելու են ծանրու անդառնալի։ Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը դեկտեմբերի 9-ին հեռախոսազրույց է ունեցել ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպերշեկի հետ։ Զրույցի ընթացքում քննարկվել է վերջին օրերին հայ-ադրբեջանական պետական սահմանին և Ղարաբաղ-ադրբեջանական ուժերի շփման գծում տիրող իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը դեսպանին տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի և դրան հաջորդող օրերի ընթացքում ադրբեջանական կողմից հրահրվող սադրանքների և հայկական կողմի պատասխան գործողությունների մասին։ Մասնավորապես Սերյան Օհանյանն իր մտահոգությունն է հայտնել հակառակորդի կողմից իրավիճակը հետևողականորեն ապակայունացնելու վերաբերյալ, նշելով, որ նախորդ օրն ադրբեջանական կողմը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ առաջին անգամ կիրառել է տանկային կրակ 125 մմ հրանոթներից, ինչը լարվածությունը նոր մակարդակի բարձրացնելու վտանգ է պարունակում։ Ադրբեջանական կողմին բանակցային գործընթացի տրամաբանության մեջ պահելու համար հայկական կողմի ուժային զսպման գործողություններին զուգահեռ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը կարևորել է նաև ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահների հասցեական արձագանքի անհրաժեշտությունը։ Դեսպան Անջեյ Կասպերշիկն իր հերթին մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակի վերաբերյալ և խոստացել համապատասխան քայլեր ձեռնարկել։ Աշխատանքային այցով Միացյալ Նահանգներում գտնվող Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանը երեք հանդիպել է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ դեսպան Ջեյմս Վորլիկին։ Ղարաբաղի արտգործնախարարությունն այսօր տեղեկացնում է, որ հանդիպման ընթացքում քննարկվել են բանակցային գործընթացում առկա իրավիճակին առնչվող մի շարք հարցեր։ Մասնավորապես երկուստե գնգծվել է, որ անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել հրադադարի խախտումները բացառելու և շփման գծում լարվածությունը նվազեցնելու ուղղությամբ։
Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ դեկտեմբերի 4-ին ձերբակալվել է Հայաստանի քաղաքացի Արմավիրի մարզի բնակիչ Պահեստազորի մայոր 1977 թվականին ծնված Գարիկ Խաչիկի Մարությանը։ Մարությանը երկար տարիներ զբաղեցնելով Հայաստանի պաշտպանության նախարարության տարբեր զորամասերի հետախուզության պետի պաշտոններ, համացանցային սոցիալական կայքերի միջոցով կապ է հաստատել Թուրքիայում գործող ադրբեջանական հատուկ ծառայությունների հետ և վարձատրության դիմաց նրանց փոխանցել ծառայության բերումով իրեն հայտնի դարձած, այդ թվում պետական գաղտնիկ պարունակող տվյալներ, ասված է ազգային անվտանգության ծառայության հաղորդագրությունում։ Հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով և Գարիկ Մարությանին առաջադրվել է մեղադրանք պետական դավաճանության համար։ Ճանաչում ենք թողարկումը։ Նախագահ Սերժ Սարգսյանն ուղերձ է հղել ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ, որում ասվում է, մեջբերում եմ։ Այսօր միջազգային հանրությունն առաջին անգամ պաշտոնապես նշում է ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի արժանապատվության և այդ հանցագործության կանխարգելման միջազգային օրը։ Մարդկության դեմ գործված ամենածանր հանցագործության կրկնություններ, որ հանգեցրեց ցեղասպանություն եզրույթի ստեղծման ու դրա հիման վրա 1948 թվականին ցեղասպանություն հանցագործության կանխարգելման և դրա պատժի մասին կոնվենցիայի ընդունմանը, այն նոր իրավական էջ բացեց ցեղասպանությունների սահմանման և ցեղասպանությունների կանխարգելման համամարտկային պայքարում։ Մեր օրերում, երբ աշխարհի առաջադեմ հանրությունը ոգեկոչում է նախորդ դարի ամենավայրակ հանցագործությունների կարևոր տարելիցները, այդ թվում հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը, մեր աչքի առջև շարունակում է խեղվել մարդկության պատմությունը, մեր աչքի առջև իրականացվում են էթնիկ զտումներ, զանգվածային սպանություններ, ոչնչացվում են քաղաքակրթության հազարամյա մշակութային կոթողներ, ջնջվում է ժողովուրդների հիշողությունը։ Ուստի միջազգային հանրությունը կրկին համախմբվել է ամեն տարի դեկտեմբերի 9-ին պատգամելու, որ այս ծանրագույն հանցագործության անմեղ զոհերի հիշատակին հարգանքի տուրք մատուցելու լավագույն դրսևորումը ընդդեմ ցեղասպանությունների միասնական պայքարն է, մեջբերման ավարտ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ ՄԱԿ-ի Ժնևյան գրասենյակի գլխավոր տնօրեն Միքայել Մոլլերը ևս ուղերձ է հղել ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի և արժանապատվության ու այդ հանցագործության կանխարգելման միջազգային օրվա կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից հայտնում են, որ Միքայել Մոլլերի ուղերձում ասված է. 1948 թվականի դեկտեմբերի 9-ին միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեան ընդունեց ցեղասպանության հանցագործության կանխման և պատժի մասին կոնվենցիան։ Հոլոկոստի սարսափեցնող և ողբերգական դեպքերը դեռ թարմ էին և միջազգային հանրությունն ասել է այլևս երբեք։ 67 տարի անց մեր անդամպետությունները միավորվեցին սահմանելու ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի և արժանապատվության ու այդ հանցագործության կանխարգելման միջազգային օր։ Ցեղասպանության բոլոր զոհերին այս կարևոր օրը հիշատակելը մեզ հիշեցնում է, որ 1948 թվականի կոնվենցիայում արտահայտված վճռականությունը բավարար չէր կանխելու կոնվենցիայի առարկա հանդիսացող աննկարագրելի վայրագությունների կրկնությունը։ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևը հայտարարել է, որ ռուսական ռազմական ինքնաթիռը, խոցելով Թուրքիան, պատերազմի առիթ է տվել, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը։ Մեդվեդևն անդրադարձել է նաև Եգիպտոսի ու Թուրքիայի հանգստավայրերը ռուսների համար փակելու անհրաժեշտությանը, նա նշել է, թե դրանում ոչ մի լավ բան չկա։ Դա ոչ թե Ռուսաստանի Դաշնության իշխանությունների դավերն է, այլ քաղաքացիների անվտանգության հարց է, ասել է Մեդվեդևը։ Հիշեցնենք, որ Թուրքիան թուրք-սիրիական սահմանի մոտ խոցել էր ռուսական Su-24 ռմբակոծիչը, որն իրենց պնդմամբ հատել էր երկրի օդային տարածքը։ Ռուսական կողմը սակայն պնդում է, որ ինքնաթիռը խփվել է Սիրիայի տարածքում։ Միջադեպից հետո ռուս-թուրքական հարաբերությունները լարվել են, Ռուսաստանը տնտեսական պատժամիջոցներ է սահմանել, իսկ ռուս զբոսաշրջիկներին կոչ արել չմեկնել Թուրքիա։ Ռուսաստանի Դաշնության և Եգիպտոսի միջև ավիահաղորդակցությունը դադարեցվել է Շարմ էլ-Շեյխից Սանկտ Պետերբուրգ թռչող ռուսական ինքնաթիռի կործանումից հետո, որը ինչպես հետագայում պարզվեց կործանվել էր ահաբեկչության հետևանքով։ Դրա 217 ուղևորներն ու անձնակազմի 7 անդամները զոհվել էին։ Ռուսական ինքնաթիռները վերջին 4 օրվա ընթացքում Սիրիայի տարածքում 1920 ավիացիոն ռումբ են նետել, գրում է գազետան, հղում անելով Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությանը։ Հաղորդագրությունում նշվում է, որ ինքնաթիռներն այդ օրերի ընթացքում ոչնչացրել են Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման 70 հրամանատարական կետ և 21 բազա, ինչպես նաև 43 պահեստ և 6 նավթային օբյեկտ։ Ավելի վաղ նախարարությունից հայտնել էին, որ ռուսական սուզանավից արձակված հրթիռը հարվածել է Սիրիայում
իսլամական պետության երկու օբյեկտի։ Հիշեցնենք, որ Ռուսաստանը Սիրիայում ռազմական գործողություն է իրականացնում սեպտեմբերի 30-ից սկսած։ Միացյալ Նահանգների նախագահական պայքարում նոր զարգացումներ են գրանցվել։ Հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփն առաջարկել է փակել մահմեդականների մուտքը Միացյալ Նահանգներ։ Սպիտակ տան պաշտոնական ներկայացուցիչ Ջոշ Էրնեստն էլ հայտնել է, որ Թրամփի հայտարարությունը զրկում է նրան ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Նրա կարծիքով քաղաքական գործ չի, արտահայտությունները վիրավորական են և թունավոր։ ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների հանրապետական կուսակցության առաջատար թեկնածու Դոնալդ Թրամփի մահմեդականների մուտքը Ամերիկա արգելելու մասին առաջարկը լուրջ խարդաշփոթ է առաջացրել նախագահական թեկնածուների շարքում։ Իր ելույթում Թրամփը հայտարարել է, որ այսպես ապրել այլևս չի կարելի։ Գնալով ամեն ինչ բացառանալու է ժողովուրդ, գնալով ամեն ինչ բացառանալու է, ու մենք կարող ենք քաղաքականապես կորեկտ ու հիմար լինել, բայց ամեն ինչ վատ է լինելու։ Թրամփի հայտարարությունների նախորդին Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ընդգծել էր, որ անհրաժեշտ է սերտորեն համագործակցել մահմեդականների հետ։ Ահաբեկչությանը ոչնչացնելու համար մահմեդականները պետք է դառնան մեր ամենամոտ դաշնակիցները։ Դոնալդ Թրամփի վիճահարույց առաջարկը քննադատել են ինչպես կուսակիցները, այդպես էլ դեմոկրատական կուսակցության թեկնածուները։ Սա ողբալի և ատելությամբ լի հայտարարություն է, որը արմատականների շահերին է նպաստում։ Որոշվել լուծաբանների կարծիքով, չնայած Դոնալդ Թրամփի հայտարարությունները վիճահարույց են, դրանք արտացոլում են հասարակության պահպանողական հատվածի անհանգստությունները։ Նախաղում է ներգաղթի, անվտանգության և ահաբեկչության վերաբերյալ մարդկանց մոտ առկա վախի վրա։ Փորձագետները հիշեցնում են, որ ավանդույթի համաձայն անվտանգության մասին անհանգստությունների աճը ավելացնում է նաև հանրապետականների աջակցության աստիճանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության ներկայացուցիչը խոսել է Հայաստանում սահմանադրական հանրակրվեի վերաբերյալ, ներկայացվել է Վաշինգտոնի պաշտոնական դիրքորոշումը։ Միացյալ Նահանգները գոհունակություն է հայտնել Հայաստանում սահմանադրական հանրակրվեի խաղաղ բնույթի կապակցությամբ։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցին պատասխանելով հայտարարեց ԱՄՆ-ի պետքարտուղարության խոսնակ Ջոն Քերբին։ Գոհունակություն ենք հայտնում Հայաստանի ժողովրդին ու կառավարությանը դեկտեմբերի 6-ին Սուր Բանավեճից հետո տեղի ունեցած սահմանադրական հանրակրվեի ընթացքում բոլոր կողմերի դրսևորած խաղաղվարքի կապակցությամբ։ Միևնույն ժամանակ պետքարտուղարության ներկայացուցիչը ավելացրեց, որ իրենք մտահոգված են անկախ մարմինների և որոշ քաղաքական կուսակցությունների կողմից արված անտրական անկանոնությունների վերաբերյալ հայտարարություններով։ Մենք կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին լիարժեք քննել անկանոնությունների վերաբերյալ արժանահավատ բոլոր հաղորդումները, որպեսզի ապահովի հանրակրվեի արդյունքների արտարությունը։ Քերբիի խոսքով անտրական գործընթացի հետ կապված բոլոր խնդիրները, որոնք մնացել էին նաև նախորդ ընտրություններից և մատնանշվել էին դեռ ԵԱՀԿ դիտորդների կողմից, պետք է լուծում ստանան նոր ընտրական օրենսգրքում։ Դա թույլ կտա ապահովել հայ ժողովրդի հավատը ապագայում անցկացվելիք ընտրական գործընթացների արդյունքների նկատմամբ, ավելացրել է պետքարտուղարության խոսնակը։ Հիշեցնենք, որ Հայաստանի ընդդիմության մի մասը համաձայն չէ սահմանադրական հանրակրվեի արդյունքների հետ և հայտարարում է, որ հանրակրվեի արդյունքները չեն արտացոլում քաղաքացիների իրական ընտրությունը։ Խորհրդարանում 97 կողմ 12 դեմ 3 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ ընդունվել է 2016 թվականի պետական բյուջեի մասին նախագիծը։ Գլխավոր ֆինանսական փաստաթղթի քվեարկությունից առաջ վարման կարգի հետ կապված ելույթը ունեցել ազգային ժողովի հոյդա խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը և տեղեկացրել է, որ չեն մասնակցելու քվեարկությանը։ ԲՀԿ խմբակցության ղեկավար Նաիրա Զորաբյանը հայտարարել է, որ իրենք կողմ են քվեարկելու, մինչ քվեարկությունը ծավալուն ելույթով հանդես է եկել վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Նրա խոսքով 470 միլիոն դոլարով նվազել են տրանսվերտները, ինչն ազդել է սպառման ծավալների վրա։ Առևտուրը 10 ամսվա ընթացքում նվազել է 25%-ով։ Կառավարությունը միջոցներ է գործադրել մշակել ոչ ստանդարտ լուծումներ, կազմել տնտեսական ծրագրեր, որոնց արդյունքում 9 ամսվա ընթացքում գրանցվել է համախառն ներքին արդյունքի 3.5%-ի աճ։
Հիմնականաճը գրանցվել է հանրարդյունաբերության ու գյուղատնտեսության ոլորտներում։ Արդեն քվեարկությունից հետո վարչապետը շնորհակալություն է հայտնել падգամավորներին եւ նշել, որ քվեարկության արդյունքները նրա բնութագրմամբ պարտավորեցնող են։ Իսկ Գյումրու բյուջեն 2016 թվականին կկազմի 3 միլիարդ 95 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ, նախորդ տարվա համեմատ գույքահարկից հավաքագրվող եկամուտները 8 միլիոն դրամով ավելացվել են։ 100 միլիոն դրամով էլ ավելացել են համահարթեցման սկզբունքով տրվող դոտացիաները։ Կրճատվել են կանաչապատման ծախսերը, փոխարեն նաճել է համատիրություններին տրվող գումարը։ Բյուջեի մարկափոփոխություններն ուսումնասիրվել են Կոմպաս գիտահետազոտական, կրթական եւ խորհրդատվական կենտրոն հասարակական կազմակերպության կողմից։ Իրականացվել է բյուջետային վերլուծություն, ուսումնասիրվել են 2015-ի բյուջեի ծրագրված ու փաստացի ցուցանիշները։ Կենտրոնի կողմից Գյումրու քաղաքապետարանի համապատասխան բաժին առաջարկությունը եղել 2016 թվականի բյուջեն կազմելիս հիմք ընդունել նախորդ տարվա փաստացի ցուցանիշները։ Թեև առաջարկը մասամբ ընդունվել է, սակայն որոշակի դրույթներից շեղումներ են եղել։ Կենտրոնի հետազոտողներն առաջարկում են բյուջեն կազմելուց եւ ընդունելուց առաջ հանրային քննարկում կազմակերպել։ Որոշակի հոդվածներ կա, մենք վերլուծության ընթացքում նաև առանձնացրել ենք այն հոդվածները, որով 2016 թվականի բյուջետային ցուցանիշները էապես շեղվում են 2015 թվականի պլանային եւ 2015 թվականի փաստացի ցուցանիշների հետ, եւ որոշակի հարցադրումներ ունենք որոշակի հոդվածների հետ կապված, եւ մենք այսօր ներկայացնում ենք, այսպես հանրային քննարկում ենք անում վիզուալ բյուջեի շրջանակներում ծիվավորված լիգայի անդամների հետ, փորձում ենք հասկանանք քաղաքի առաջնահերթությունները, ծախսերի առաջնահերթությունները, ոլորտների առաջնահերթությունները, որբիսի ամսի 11-ին հանրային քննարկումը, որ արդեն նշանակված ձեր բյուջեի հետ կապված, այդ հանրային քննարկման ժամանակ ներկայացնենք, որովհետև մենք նաև առիթ ենք ունեցել քաղաքապետարանի հետ բանակցել եւ մեր հորդորն է եղել բոլոր տարիներին, որբիսի բյուջեն մինչև հաստատել ավականու կողմից ներկայացվի հանրային քննարկման։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության տեսչական բարեփոխումների խումբը համաշխարհային բանկի խմբի հետ համատեղ վարկային զարգացման Եվրոպական բանկի գործարարության աջակցման գրասենյակի օգնությամբ Գյումրիում բիզնեսով զբաղվող գործարարներին ներկայացրել է Հանրապետությունում իրականացված տեսչական բարեփոխումները։ Հանդիպումը ընթացել է հարց ու պատասխանի ձևաչափով։ Գյումրի այցելած խմբի ներկայացուցիչները ստացել են բազմաթիվ հարցերի պատասխաններ, գործարարներն էլ ձեռք են բերել մասնագիտական գիտելիք։ Տեղյակ եք, ասենք հրդեհային տեսչությունը ոնց է ստուգում, սանեպիտ կայան է, ասենց ասեմ։ Հա, հիմա փաստորեն եթե այս վերջը 2 տարում ստուգում չեք անցել, ուրեմն հաստատ մի բան փոխվել է այնտեղ, էլի, որովհետև նախկինում, եթե ես չեմ սխալվում, 3 ամիսը մեկ գալիս էին, փողը վերցնում, գնում էին ընդամենը, ոչ մի բան չէր կատարվում։ Հիմա է այդպես։ Չէ, նախկինում կարող է դա օրենքով էին անում, հա, օրենքը չէր ենթադրում, որ գոնե իրենք դզման պտի առած չլինեին, հիմա եթե դզման անում են, իրենք օրենք են խախտում։ 2 տարբեր իրավիճակներ են բոլոր դեպքերում։ Չէ, դե հիմա մեկի մոտ կարողա չլինի, մյուսի մոտ լինի։ Ելնելով տնտեսվարողների ռիսկայնության աստիճաններից, բարեփոխումների արդյունքում Հայաստանում ներկա պահին գործում է տեսչությունների 3 մակարդակ տեսչություններ, որոնք բաղկացած են բացառապես կենտրոնական ապարատից, կրթության պետական տեսչությունը, աուդիտորական գործունեության հսկողության տեսչությունը, երկրորդ տեսչություններ, որոնք բաղկացած են կենտրոնական ապարատից եւ տարածքային ստորաբաժանումներից, որոնցից են օրինակ պետական հրդեհային եւ տեխնիկական անվտանգության տեսչությունը, բնապահպանական պետական տեսչությունը, առողջապահական պետական տեսչությունը եւ երրորդ տեսչություններ, որոնք բաղկացած են միայն տեսուչներից եւ չունեն վարչական աշխատակիցներ կամ ունեն ոչ բավարար թվով։ Ստուգումը իրականացում են ստուգումների հնարավորություն ունի տեսչությունը տարին 1, 3 տարին 1 կամ 5 տարին 1 ինտերվալով։ Հաջորդ կարևոր ձեռքբերումը տեսչական բարեփոխումների խմբի փորձագետը համարում է ստուգումների տարեկան ծրագրի հրապարակային լինելը, այսինքն յուրաքանչյուր տնտեսվարող գիտի, թե երբ եւ ինչպիսի տեսչական ստուգման պետք է պատրաստ լինի, այն պարտադիր ձևով օրենքի պահանջով իրականացվում է միայն ստուգաթերթիկների առկայության պարագայում միայն։ Մյուս կարևոր ձեռքբերումը, կարծում եմ, ձեռքբերումը դա ստուգումների տարեկան ծրագրի հրապարակային լինելնա, 10 օր արդեն հրապարակված է մյուս տարվա 16 թվականի ստուգումների ծրագիրը, կարող եք մտնել հանգիստ նայել իրենց կայքերում ու մինչև ամսվա վերջ էկոնոմիկայի նախարարությունը բոլորի համար բացի հարկանից հարկայինը ֆինանսական տարովա հունիսից հունիսա
Էկոնոմիկայի նախարարությունը ամբողջը կամփոփի ու մի ընդհանուր ֆայլի մեջ ավելի հեշտ կլինի ձեզ գտնել։ Այսինքն որևէ մեկն այլևս չունի իրավունք պատե համ պատե ժամանակամիջոցում հայտնվել խանութի կամ մեկ այլ սպասարկման ծառայության դռների մոտ և ստուգում անցկացնելու պահանջ ներկայացնել։ Օրենքն ամեն ինչ արել է այս դաշտը հսկողության տակ պահելու համար։ Մնում է տնտեսվարողը հասկանա, որ ցանկացած տեսուչ իր ուզած պահին ստուգման իրավունք չունի։ Նախկինում եթե ընդհանրապես կարգավորված չէին, ում պիտի ստուգվի, երբ պիտի ստուգվի, պարզապես այցելում էին, ասում էին, փողը դու, թե չէ քեզ կստուգենք, հա, կոպիտ ասած։ Եթե նախկինում մտնում էին, չգիտեմ, ենթադրեն քաղաքարդային տեսուչ եկել, այսպես ասած բաժարնիկը, եկել ասում է, ուր է, որտեղ է կախած կրակմարիչը, որտեղ է հրդեհային, չգիտեմ, դուռը եւ այլն եւ այլն, հիմա դուք նախորդ մինչեւ իր գալը, գիտեք, որ գալիս է նախ, որովհետև երեք օր առաջ ծանուցել է ձեզ, դուք նայում եք ձեզ ստուգաթերթը, ստուգաթերթի հարցերը եւ տեսուչը, որ եկել է ձեր մոտ, չի կարող տալ այլ հարցեր եւ ներկայացնել այլ պահանջներ, բացի նրանցից, որոնք առկա են ստուգաթերթում։ Ստուգաթերթում հարցերը հստակ, ստուգաթերթի հարցերի կողքը հստակ ներկայացված այն նորմը, որի հիմա որը ինքը վերահսկում է այդ պահին։ Հարցերը կոնկրետ են ու ենթադրում են միայն այո, ոչ կամ, նույն եթե չի պահանջում, չի պահանջում պատասխանը։ Տեսչական համակարգի օպտիմալացման ծրագրի սպառողնակ ընկալում է անվտանգության ապահովում և հուսալի պաշտպանություն հիմնական ռիսկերից։ Գործարարների համար այն ապահովում է կանխատեսելի գործարար միջավայր, բացառում է ավելորդ բյուրոկրատական ընթացակարգերն ու անհարկի ճնշումները։ Պետությունը ծրագրի իրականացումից ակնկալում է ռեսուրսների առավել արդյունավետ օգտագործում, անվտանգության ապահովման առավելագույն մակարդակի պայմաններում և արհեստավարժ տեսուչների ինստիտուտի կայացում։ Արմենու Հիմինասյան, Խան Հովանիսյան այսօր։ Մարզի այլ խնդիրներից, հատկապես ձմրանամիսներին առաջ են գալիս գազ օգտագործման հետ կապված մի շարք խնդիրներ։ Մասնագետները խորհուրդ են տալիս հետևել գազի շահագործման բոլոր կանոններին։ AEG Service Շիրակի գազասպառման համակարգերի տեխնիկական սպասարկման ծառայության աշխատակիցները տարին 2 անգամ այցելում են գազասպառող բաժանորդներին ստուգում գազի ներտնային իրավիճակը։ Շիրակի մարզում կա ավելի քան 54,500 բնակիչ բաժանորդ։ Ձմռանամիսներին բնակարաններն ու սեփական տները հիմնականում տաքացվում են բնական գազի միջոցով։ Դրան զուգահեռ մեծանում է նաև շահագործման կանոնների պահպանման խնդիրը։ AEG Service Շիրակի գազասպառման համակարգերի տեխնիկական սպասարկման ծառայության աշխատակիցները գազօգտագործման հետ կապված հնարավոր խնդիրները կանխելու նպատակով բնակիչ բաժանորդներին այցելում են տարին 2 անգամ։ Եթե թերություններ կա, մենք կատարում ենք համապատասխան արդյունագրություն, արդյունագրության մեջ նշում ենք, եթե թերությունները պետք է վերացվի, վերացնում ենք, եթե չէ մենք խցափագում կնիկում ենք, ինչ որ եթե նախագծից դուրս կետ ունի, ինչ որ ինքը խախտում էր։ Փականագործ Թադևոս Մխոյանը լավ գիտի, թե ինչպես է պետք լեզու գտնել գազասպառող բնակիչ բաժանորդների հետ։ Անվտանգության կանոնների պահպանման հրահանգները հարկավոր է ոչ թե պարզապես ասել, այլ բացատրել։ Չի կարելի օգտվել գազօջախից որպես չերուսման համար, այսինքն տականալու համար, վերին շորը չորացնելու համար։ Չէ, ազիջ ջան, մեքենա ունինք լվացքի։ Չէ, դրսում է։ Դրսունը փռենք չորանալու։ Բայց այդ դեպքում չէ, մենք պարտադիր հրանգավորման մեջ նշում ենք, որ չանեն։ Պարտադիր այցերի ժամանակ մասնագետների կողմից ստուգվում են ոչ միայն ծխատար խողովակներն ու օդատարները, այլև համապատասխան սարքի միջոցով ճշտվում է, կա արդյոք գազի արտահոսք, թե ոչ։ Բացի դրանից առանձնակի ուշադրություն է դարձվում ազդանշանային համակարգերի օգտագործմանը, քանի որ լինում են դեպքեր, երբ բաժանորդները չեն հետևում ընդունված կանոններին կամ ինքնակամ չեն օգտագործում ազդանշանային համակարգերի սարքերը։ Գազի ազդանշանային սարքը նախատեսած է գազ շմուլ գազի դեպքում, գազի արդահոսքի 1.78%-ն, որը այսինքն ինքը եթե պաշար են նում հրդե, դրա դեպքում ինքը անջատում է, որպեսզի պայթյուն չեն լինի, դրա համար ինքը սավոր քոլոշը ծդին ինքը ազնշանային սարքը մտածեք եթե պաշար է, ինքը դրա համար անջատում է, բայց ազնշանային սարքը դրեկելը չի կարի։ AEG Service Շիրակի գազասպառման համակարգերի տեխնիկական սպասարկման ծառայության պետի տեղակալ Աղաբեկ Ծատուրյանը, չնայած առկա իրավիճակին, այնուամենայնիվ նշում է, որ բնակիչ բաժանորդների մոտ նախորդ տարիների համեմատ բարձրացել է գազօգտագործման կանոնների պահպանման անհրաժեշտության գիտակցումը։ Եթե 5-6 տարի առաջ յուրաքանչյուր բաժանորդի տանը ձայնային ազդանշանային համակարգի տեղադրումը բազմաթիվ խնդիրների էր հանգեցնում, այսօր արդեն հարցը կարգավորված է։ Բնակիչ բաժանորդներին զգուշացնում ենք, հրանգարում ենք, որ չանջատեն
էլեկտրական սնուցումից, որովհետև ամսական էլեկտրական սնուցումը ընդամենը երևի 2 կիլովատ ժամի սահմաններում է, այդքան էլ չի ծախսը։ Եվ եթե հանկարծ ազդանշանային սարքը գործարկվում է եւ աշխատում է, ձայնը կտրում է եւ վառվում է այնտեղ նարնջագույն կարմիր գույներ, ուրեմն խնդիր կա տվյալ բնակարանում։ Հաջորդ խնդիրն ըստ ոլորտի պատասխանատուի բնակարաններում անթույլատրելի կերպով միացումներ կատարելն է։ Երբ որ տվյալ գազասարքը մատակարարը տալիս է տեխնիկական պայմանները, որ տվյալ գազասարքը տվյալ սենքում պետք է տեխնիկական պայմանները բավարարում է, բայց մյուս սենքում չի բավարարում, բնակիչները որպես տակասն են մյուս սենքը, վերջում այդ ռեդնե խողովակների միջով տեղափոխում են, որը կատեգորիկ չի կարելի, որտեղ տվյալ սենքում արդեն տեխնիկական պայմաններ չի բավարարում տվյալ վառարանի համար։ Արչևում խստաշունչ ձմեռն է, իսկ բնակիչ բաժանորդների կողմից գազի սպառման և շահագործման հետ կապված կանոնները շրջանցելը անխուսափելի են։ Ոլորտի պատասխանատուները ևս մեկ անգամ հորդորում են լինել առավելագույնը զգոն, մշտապես գիտակցելով կյանքի անվտանգության երաշխիքի գինը։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Գյումրիում 88-ի երկրաշարժը ճակատագրական դարձավ ոչ միայն շենքերի բնակիչների համար, այլ նաև սեփական տներում ապրողների։ Երենա Բաբայանը ծնվել և մեծացել է Թումանյան փողոց 50 տանը, սակայն երկրաշարժի հետևանքով տունը գտնվում է խիստ վթարային վիճակում։ 74-ամյակին ապրում է միայնակ, գոյատևում թոշակի ու նպաստի հույսով։ Տիկին Ելենան այս տարիներին շատ ծանր օրեր է անցկացրել առանց լույսի, գազի ու ջրի և չնայած դրան դիմակայել է կյանքի դժվարություններին։ Այս տարի անձրևների պատճառով մասնակիորեն փլուզվել է կտուրը, ցուրտ ու մռայլ պատերն արդեն խիստ վտանգավոր են դարձել տիկին Ելենայի կյանքի համար։ Անօգնական ու հուսալքված կնոջ միակ ցանկությունը կտուրի վերանորոգումն ու վառելիք ունենալն է։ Ես փետերը մի ամիսը առաջը պուկի, որովհետև վերևի ջուրը ոչ թե կատաղի տունը, այլ չրագը։ Իշխոր կրանտի ջուրին ծեղի կուկա, այդպես ջուրը վերևից կուկա իմ վրից, այ ընդեղ ընդեց կուկա։ Մեր օպեմ դուք պատկերացրեք ինչ վիճակի է, նայք սունի տակը ես պարգադեմ, նայք ջուրը, պատին գնացեք ձեր տվեք, տեսեք ինչ վիճակի։ Բոլոր պատերը տրակած, այ տեսնիկը պատերից բոլորը տրակված է։ Գետին պիլակի սունկ կաջի տան մեջը, ոչ օգնող կա անձի, ոչ տվող, ոչ բերող, ոչ մեկի, ոչ մի բան։ Ես 23 տարին անվառելիք, անլույս այս տան մեջն եմ ապրել։ Ուզեմ այս մի բանը գոնե նորոգվի, գոնե այս մի բանը նորոգվի, մեկի մեկիչը մնձի ինչքան հնարավոր է վառելիքի հարցը, ուրիշ ոչ մի բան։ Գյումրեցի ևս մեկ անոթ է վան ընտանիք բնակարան կունենա, մեկ բացիկ, մեկ բնակարան, երեք ծրագիրը մոտենում է ավարտին, հավաքագրված գումարը սակայն բավարար չէ բնակարան գնելու համար։ 900 ամերիկյան դոլար է անհրաժեշտ, որպիսի բարեգործական ջոկատի նպատակը կյանքի կոչվի։ Այժմ Գյումրիում 96 տնակային թաղամաս կա, տնակների թիվը մոտ 3274 է։ Թեև բնակարանների գնման վկայականների երկրորդ փուլն ընթացքի մեջ է, սակայն ծրագրի իրականացումն անօթևանության խնդիրը ամբողջությամբ չի լուծի։ Սուրբ Յոթվերք եկեղեցու բարեգործական ջոկատի նախաձեռնության շնորհիվ վերջին 2 տարվա ընթացքում 2 ընտանիք բնակարան է ձեռք բերել, մեկ բացիկ, մեկ բնակարան, երեք ծրագրի շրջանակներում տպագրվել է 10,000 օրինակ բացիկ, յուրաքանչյուրը 400 դրամ արժեքով։ Հիշեցնենք, որ ծրագրի մեկնարկը տրվել է սեպտեմբերի 19-ին։ Վերջնական փուլ ենք թևակոխել։ Ներկա պահին մեկ բացիկ, մեկ բնական, երեք ծրագրի շրջանակներում հավաքագրվել է 9,100 դոլար։ Մեզ ծրագիրը ավարտին հասցնելու համար ևս պետք է 900 դոլար, որպեսզի կարողանանք գնել բնակարանը։ ներկա պահին ջոկատի, բարեգործական ջոկատի մի քանի խմբեր զբաղված են, մի քանի զուգահեռաբար զբաղված են մի քանի աշխատանքներով։ Մեկ թիմը հիմա զբաղված է տունայցերի իրականացմամբ, արդեն 11-ից ավել տներ եղել են տունայցեր, որպեսզի կարիքների գնահատում տեղի ունենա և ըստ այդմ կարողանանք մի քանի ընտանիքներ առանձնացնել, որից հետո Շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել եպիսկոպոս Աջապահյանի օգնությամբ և նաև օգնությամբ պետք է տեղի ունենա վիճակահանությունը։ Եվ մեր թողարկման վերջին լուրը, բացառիկ համերգ Գյումրիում նոստալջի ընկերության հրավերով Հայաստանը ժամանել անվանի երգիչ Ավրամ Ռուսոն։ Ընդամենը մեկ երեկո և միայն գյումրեցիների համար, լեփլեցուն դահլիճ ու չդադարող ծափահարություններ։ Համերգի ինֆորմացիոն հովանավորներն են ցայք մարզային հեռուստաընկերությունը և Ռադիո Հայ Գյումրի ռադիոկայանը։
Ավրահամը հանդիսատեսին հայերեն նոր երգ է ներկայացրել։ Հալեպում ծնված հայազգի երգիչը լրագրողներին ասել է. «Իմ հայրենիքը Սիրիան չէ, ինձ համար հայրենիքը Հայաստանն է»։ Հայկական է, պատվական է։ Ավրամ Ռուսոն չխուսափեց հայրենից։ Մի քանի օր առաջ է ժամանել Հայաստան, արդեն հասցրել է տեսնել բարեկամներին։ Ուդարի մի անգամ գալիս ենք եւ ոնց որ գսեն զարյադ էներգիա հայրենիքում համով գերագուրներ, սպաս շատ համով։ Մաձունը անշալա, բանիրները վայ, ճուխս կանոթի եմ սոված։ Խաչակնքեց ու դեպի բեմ հանդիսատեսն է սպասում։ Երկիչն այս անգամ հայրենիք է եկել միայն Գյումրեցի հանդիսատեսին ներկայանալու համար նոստալջի ընկերության հրավերով։ Առաջին անգամ է Գյումրիում։ Ավտոյով գալիս էի, արդեն աչը ծախը դիտում էի, արդեն տեսել եմ, որ իսկականից սենց այն հոգին է, որ ես սիրում եմ քաղաքում, քաղցիկ, այսինքն սարքերն, գետրոնը, այն մասերը զարդարել են, քաղցիկ զարդարված քաղաք մնի, ասենք։ Չգիտեմ որքան մեծ է, բայց դուրս շատ եկավ։ Վերջին օրերին համերգի տոմսեր ձեռք բերել անհնար էր, դրանք արագ էին սպառվել։ Բազմակերպելուց առաջ ճիշտ ասած մտա վախություն կար, որովհետև այս սոցիալապես ծանր քաղաքում մի քիչ դժվար է այսպիսի այս տեսակ համերգներ կազմակերպել, չնայած մենակ շնորհակալություն ենք ուզում հայտնել ցայքերուստ առաջնակերությանը ինֆորմացիան աջակցության համար։ Մոտ 2 ժամ տևողությամբ համերգային ծրագրի ընթացքում հնչեցին նաև հայկական կատարումներ, երգի պրեմիերա Գյումրիում։ Երգի հեղինակն Ավրամ Ռուսոն է, շուտով տեսահոլովակ կնկարվի, իսկ մինչ այդ կհնչի ռադիո եթերներում։ Շատ դուր եկա, որ հայերեն երգեց։ Հայկական, ռուսական բոլորը երգերը լավն են շատ։ Երգացանքը երևի ամբողջովին անգիր գիտեինք։ Նույնիսկ վերհիշեցինք որոշ երգեր, որոնք մոռացել էինք։ Անկաշկան մտնոլոր ջերմ, ուրախ եք, որ այստեղ ենք։ Համերգից ստացված հասույթի մի մասը երգիչը կտրամադրի հայկական եկեղեցիների վերականգնմանը։ Ավրահամը գյումրեցի հանդիսատեսին երկար չի սպասեցնի, արդեն հաջորդ հանդիպման մասին է մտածում։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Այսքան այժմին շարունակեք հետևել շաբաթվա լրատվական ընթացքին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն։